Ողջույն, ժողովուրդ ջան։ Առել եմ պամելա, բայց պամելայի ոչ թե դեղին տեսակը, այլ կարմիր տեսակը։ Ու չեմ փորձել սրանից։ Տեսա կարմիր տեսակն է, միանգամից վերցրեցի։ Ձեռս էլ 2000 դրամ փող կար, որ ճիշտ ասեմ։ Դա համար վերցրեցի։ Ուրեմն եկեք այսօր միասին կտրենք ու համա ասեմ ձեզ, որ դուք էլ եթեք առնեք, փորձեք, լավն ա թե վատն ա։ Դե որ համա ասեմ, էլ ուր եք եթում առնեք, եթե վատը լինի, էլի։ Լավ, գնացինք առաջ։ Եկեք, էսի կտրենք։ Էսի անեմ, միանամ։ Հեսա ինքը։ Եկեք կտրենք, մորթում ենք պամելա։ Այսքան սպիտակը։ Լավ։ Մի հատ մորթենք գանք էլի։ Ժողովուրդ ջան, մինչ սրան մորթենք մենք, դուք բաժանորդագրվեք ալիքին, որտեւ բաժանորդագրվեք, պետք է։ Ոչ փող ա տանում, ոչ ձեզ փող ա բերում։ Անշուշտ ինձ էլ չի բերում, որտեւ ես էլ ձեր վրա չգիտեմ։ Ուղղակի բաժանորդագրվեք, թող ալիքի ակտիվը չկորի։ Անշուշտ ակտիվ էլ չի ալիքը, նոր ա բացված, բայց դուք նա всякий որով բաժանորդագրվեք հեսա մեջը։ Այնց անուշ հոտ ա գալի։ Չեմ իմանում, համով ա լինելու թե չէ։ Մնում ա համով չլինի, թե չէ, Իտալիում էլի առնեմ, անիմաստ փող եմ ծախսելու։ Լավ, գնացինք, շատ խոսացինք։ Ձայներ է գալիս տնից, սենյակից։ Հիմա չգիտեմ, էս վրայի բանը հանեմ, թե չէ։ Եկեք էս մասս մի թեթև դանակով բան անենք։ Գնացինք։ Հոա։ Շատ համով ա։ Այո։ Համով ա։ Լավ, դե ինչ։ Բաժանորդագրվեք ալիքին։ Հանուն սրա խաթր, մեկ էլ իմ, որ նստա ձեր համար վիդեո նկարեցի։ Կհանդիպենք հաջորդ վիդեոյի ժամանակ։ Ցտեսություն։